Բարև բոլորին, դե Տեմաշն եմ։ Այսօր ես անել եմ շատ շատ հետաքրքիր վիդեո, ես պետք է իմ ֆոնը կաթում է ուտելիք։ Բարև բոլորին, դե Տեմաշն եմ։ Այսօր անել ենք շատ հետաքրքիր չելենջ, այսօր պետք է պտտեցնեմ կախարդական անիվը ու ինչ գույն ընկնի, այդ գույնով պետք է պատրաստեմ ինչ-որ ուտեստ։ Լինելով շատ հետաքրքիր, այնպես խնդրում եմ հենց հիմա գնա գտիր այսպիսի կնոպկան, դե գրած բաժին, թե գրված подпишись, subscribe, սխմի այդ կնոպկային ու դիր լայք, խնդրում եմ քեզ։ Իսկ մենք սկսում ենք։ Մոռացել էի, եկեք հիմա արդեն պտտացնենք կախարդական անիվը։ Вас ждет отборная, спелая, сочная черешня. Крупная, прямо с ветки. Ոնց տեսնում եք, ինձ ընկավ դեղին գույնը, հիմա մենք ամեն ինչ պետք է գնենք դեղին գույնով, գնացինք։ Մի հատ դեսերտ պետք է անենք ու մի հատ ասենք ուտեստ հենց, գնացինք։ Նկարում էի, այսենց վաֆլիներ գտա ու գրած է, որ для торта, ու ես ասեցի, որ մի հատ է պետք է դեսերտ անենք, հենց դեսերտի համար ինձ թվում է ընտիր կլինի, եկի պետք է հասկանանք սրա վրի начինքեն, 7 հատ է հաշվել եմ, որ ամեն այդ շերտին, հենց ասենց են ասում, քսենք, բայց ինչ պետք է ման գանք։ Վաֆլին вообще մարմնագույն է, ոնց ես վերցրել, իրա упаковքին դեղին է, ու եթե упаковքին դեղին է, ես դա կարող եմ վերցնեմ։ Ուզում եմ մեջը լինի շագանակագույն, կարմիր, կարևորը упаковкայի գույնն է։ Վերցրեցի զգուշոնկային ու դեսերտը հենց ես պետք է սարքեմ, թե ուղղակի վաֆլի չեմ վերցնում, եթե դուք դա մտածել եք, որտեւ դա ես հենց պետք է իմ ձեռներով սարքեմ։ Իմ համար ուղղակի քայլում եմ ու ինչ տեսնեմ, ինչ տեսնեմ, լա, շեկեք, շեկեք։ Պանիրը դեղին է, չէ՞։ Ես սպագետի եմ վերցրել։ Так, եկեք վերցնենք սա։ Եկ որոշեցի վերցնեմ Chocoboy ու այդ ես էլի ասում եմ, որ упаковքին է կարևոր, մեջինը, չէ՞։ Ու սրանով արդեն վերևը կզարդարենք։ Գնացինք այս ամեն ինչը գնելու։ Գնելն էր, որ այսպիսի դժվար, դուք չգիտեք քանի ժամ եմ եստեղ։ Ինչ դժվար է լինելու այս ամեն ինչը պատրաստել, որ կարա պատկերացնեք։ Վերջ ես արդեն ամեն ինչ արա։ Հիմա գնում ենք տուն։ Պատրաստելու ես թվում է, որ համով չի լինելու։ Ինչ արդեն ես տանն եմ ու պատրաստելու ժամանակն է, հիշեցնեմ, որ գնել ենք այսպիսի վաֆլիներ упаковкով։ Գնել եմ այսենց Chocoboy, որ զարդարեմ։ Գնել եմ զգուշոնկա, հույս ունենանք, որ ինքը կլինի այսենց գույնի։ Գնել եմ սպագետի ու գնել եմ ուղղակի պանիր։ Վերջ։ Ինչ, մակարոնը բան չկա ցույց տալու, ուղղակի լցնում ենք ջուր։ Դե ինչ, ջուրը լցվեց, արդեն ջուրը մեջն է։ Ես ուղղակի աչքաչափով եմ անում, անենց որ միացնում ենք գազը, ինքը պետք է եռա, նոր գցենք սպագետին։ Ու պանիրն էլ մոռացել եմ ասեմ, պետք է ծորկենք, ուղղակի չդնենք, որտեղ տենց ավելի վատ է լինում։ Իսկ հիմա արդեն գնանք դեսերտը սարքելու։ Դե ինչ, հիմա դեսերտի համար պետք է սա բացենք ու ես դրել եմ այսպիսի աման, որի վրա մենք հիմա այս վաֆլիները կշարենք։ Արդեն սա ջարդվում է ու ստեղ է թափում։ Դե ինչ, բացում ենք հիմա այսեն։ Սա ջարդվում է։ Վերջ, հազիվ։ Հիմա սա արդեն պետք է սարքենք, գնացինք։ Հիմա արդեն գնացինք։ Լցնում ենք բրենջ զգուշոնկան։ Վայ։ Հիմա էս երիքը։ Հիմա պետք է տարածենք, նա շուտ բերեմ։ Ու գցում ենք ամենաառաջինը, արդեն այսպես։ Ես կարող է շատ եմ արել, չգիտեմ, կամ քիչ եմ արել, կավելացնենք, եթե քիչ եմ արել։ Մոտ ստացվեց այսպես, հիմա պետք է դնենք երկրորդ ձեռքը, ու երկրորդը արդեն կարող ենք դնել ինչ-որ ջարդար։ Դե ինչ, դնում ենք երկրորդ շերտը։ Ու պետք է սա կպնի իրար, կշենկայի օգնությամբ։ Կպավ։ Վերջ, կպավ։ Բոլորով կանում ես նույն բաները ու ուտես կվերադառնամ։ Դե ինչ, ոնց տեսնում եք, պատրաստ է։ Վերջինին չերիքեց, դաժե երեք հատ չեմ արել։ Հիմա եկեք բացենք չոկոբոն։ Ու հիմա եկեք սրանցով փորձենք ինչ-որ հետաքրքիր բան անենք։ Կամ ուղղակի եկեք քիչ շարենք, դրեն։ Սա մենք պետք է հիմա դնենք սառնարանը ու եկեք գնանք անցնենք սպագետին։ Տեսնում եք, ջուրը արդեն եռացել է ու պետք է դնենք սպագետին մեջը։ Դե ինչ, եկեք բացենք սպագետին։ Իսկ բացեցի։ Ես հաստատ այս սաղ չեմ կարողանա ուտեմ, ոնց որ եկեք վերցնենք այսքան, այս երեք դրենք։ Ու հիմա արդեն լցնում ենք մեջը։ Ինքը սենց պետք է լինի, 100% է։ Դե ինչ, հիմա պետք է արդեն ճորտել պանիրը, հանում ենք սա մեջից։ Ինձ թվում է, ինձ այսքան պանիրը հերիք կլինի։ Դա արդեն գալիս է, ես չգիտեմ աղը երբ են անում, ոնց են անում։ Կարող նայեմ։ Ինձ թվում է պետք է հիմա անեմ, հետո ես շուտով կավելացնեմ, ալկոհոլը քիչ շատ լինի, ոչ, քիչ լինի, կավելացնեմ։ Ուրեմն մի հատ կանեմ։ Շատ-շատ արեցի։ Դե ինչ, եկեք դնենք SpongeBob, նայեք ինչ։ Рождения Стивен Хилленберг. Губка Боб. Большой день рождения. Авторы сценария Каз и мистер Лоренс. Исполнительный продюсер Стивен Хилленберг. Режиссер Джонас Морганстин. Встреча с вами в славный день. Мне предстоит доставить эту совсем необычный подарок Губке Бобу в день его рождения. Если, конечно, эта старая лощёнка заведётся. Դե ինձ հաստատ եղել է արդեն 100%։ Հիմա կլցնեմ, ինչ, եկեք հիմա լցնենք պանիրը։ Դեռ եղել է, ես իրան դրել էի խոլոդը, ու ինքը հիմա լավ է։ Եկ ուղղակի կտրեմ, որովհետև առանց պետք է հաց ուտենք, նոր։ Եթե կկտրվի։ Մնաց էսի տակը, դե բայց ոչինչ։ Դեղինա, դեղինա։ Մեկ ինչ եմ ուղղակի արել, որ պանիրը շատ լինի ու պոկվի սենց։ Ես սենց եմ սիրում, եթե դուք ոնց սիրում եք, նենց կարող եք անել, կարող եք ուղղակի։ Դե ինչ, հիմա եկեք փորձենք, հույս ունենամ իմ դուրը կգա։ Շատ համեղ է։ Ես չէի մտածում, որ այս սենց համով կստացվի։ Հիմա եկեք արդեն ուտենք մեր դեսերտիկը։ Այսենց սնկերով ու սգուշոնկը վաֆլ է։ Ինձ թվում է, որ ես չպետք է դնեի խոլոդը։ Բայց вообще շատ համեղ է։ Դե ինչ, այսքանով եկեք վերջացնենք վիդեոն, եթե դուր եկավ, դրեք լայք, բաժանորդագրվեք ալիքին ու սպասեք ավելի հետաքրքիր վիդեոներին։ Աջակցություն։ Չես մոռանում բաժանորդագրվել ալիքին, որ շուտ հասնենք 3000 բաժանորդ։